Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, Արևմտյան Հայաստանը կառավարությունը ձեզ հրավիրում է հատուկ Zoom հանդիպման նվիրված Սևրի դաշնագրի վավերացման 8-ամյակին։ Հանդիպումը իննական է երկու լեզուներով՝ հայերեն ու ֆրանսերեն լեզուներով։ Հանդիպումը անցկացնելու է պարոն Արմենակ Աբրահամյանը ու մզնետ կիսվելու է Յուրան գաղափարներով ու մտորումներով։ Հանդիպումը իննան է ստեռնվա հունիսի 23-ին։ Միացիկ մեր հանդիպմանը եւս մի անգամ հիշելու ու ամրապնդելու մեր պատմությունը ու մեր պատմական ժառանգությունը։ Շնորհակալություն ուշադրության հետ։ Thank you.